ով քաղաքացիական կյանքում շապից շապ ակտիվ էր, բայց միևնույն ժամանակ տարբերվում էր իր համեստությամբ. Հումորը նրա կյանքի անբաժան մասն էր, հումորի հետ մեկտեղ զուսպեր, գիտեր երբ լռել և երբ խոսել. Շականակագույն աչքերի մեջ պսպղում էր սերն առ կյանք, սերն առ հայրենիք և սերն առ մայր։ Ժպիտը կյանք էր տալիս, ամենաջվային պահին էր նա ժպտում էր, երբևէ ոչ մեկ չէր կարող հասկանալ, ինչ է թաքնված 18-ամյա պատանու ժպիտի հետևում։ Նա բոլորի համար ժպտերես, կռվարար, սուր լեզու ունեցող, բայց միևնույն ժամանակ համեստության տիպար փոքրամարմին տղա էր։ Մարդ ապրում է այնքան ժամանակ, որքան իրեն հիշում է, բայց հիշում են ոչ հենց այնպես ուղղակի որպես մարդու, հիշում են մարդու կատարած գործով, տեսակով և էությամբ։ Իշխանը հենց այդպիսին էր, ապրեց շատ կարճ, բայց թողեց մեծ պատմություն, պատմություն, որին հավատացեք շատ քչերը կարժանանան, այո, նա ընդգրկվեց հայոց պատմության հավերժության էջերում։ Ելույթ ունենում սիրելի բարեկամներ, սիրված երգիչ մարդ, ում խոսքը ու գործը երգն է, Դավիթ Հավասին է բերում, խնդրեմ։ Să vă mulțumim pentru vizionare!
Հերոսը հետքին խոլանում ես մեր հերոսին և մեր հերոսացին ծնալների արձև։ Առաջին գիշերը բնավ չկնեցին, հանգստանալում ժամանակ էլ չկար։ Հրամանատար առաջնագծում էր, ուսումնասիրում էր թշնամու կորուստները ու հաշվում կուտակումները։ Հետախույզների տված դեղեկատվության փորձում էին հաշվարկել թշնամու տղաշարժը, հաշվարկել իրենց հետագա գործողությունը։ Առաջին իսկ օրը թշնամու անհարմաչյալ ուժի արդյունքում ունեցան վիրավորներ։ Կապիտան Խաչատրյան սմբատ իր տղերքի հետ մարտական գործողությունների ժամանակ կոտրվածքներ ստացավ։ Նրան մարտական ընկերները հանեցին մարտի դաշտից և տեղափոխեցին հոսպիտալ։ Տղերքը հասկանում էին, որ մարտի դաշտում ամեն բան հնարավոր է, և նրանց մարտական ոգին չէր կոտրվում։ Կապիտանի վիրավորման լուրը ստանալով կատաղեցին, աչքերը վրեժով լցվեցին, տղերք, հուսահատվել չկա, հետո աղպեր, ինչ հուսահատվել, պետք է սրանց ականջները մոտիկից քաշեն, աչքերը կրակով լի, բայց կիսակատակ ասաց իշխան։ Իշխան, չկորես տեսադաշտեց, լինելով տարիքով մեծ և ունենալով ավելի մեծ կյանքի փորձ, Էդգարը մի անգամից հասկացավ իշխանին։ Այ աղպեր, ուր կորեմ, տարածքում եմ, ծիծաղով պատասխանեց իշխանը, բայց մտքում արդեն պլանավորում էր, ոնց է ջարդը տալու, այն ազերու, որ կընկնի իր ձեռքը։ Իշխան, Վարդան, դուք լավ կանեք, մի փոքր հանգստանաք, կարծես լուսաբացը թե ժլինելով, ընդհատեց նրանց զրույցը մեր ուժանը։ Ինչից վերցիր, աչքերը վրեժով լիչողաց մեր ուժի վրա։ Թևանյանը նոր կոորդինատները տվել, շուտով կրակը բացելու հրամանը կգա։ Մենք հանգստի կարիք չունենք, կազմ պատրաստենք։ Չհասցրին իրեն զրույցը ավարտել, հեռվում լույս բոցկտած, առաջնագծում կրկին թեժել, թշնամին ֆոսֆորեր օգտագործում ջաբրայելի քաջերությամբ։ Աշխարհում արգելված զենքը կիրառվում էր և սկսում ավելի կատաղել մարտել։ Տղերք, լսում եք, կապի դուրս եկավ հրամանատարը, կազմ պատրաստ, ջաբրահիլը մեր աղբերներին մեր օգնությունն է պետք, առանց վարկյան կորցնելու։ Ճիշտ այդպես, մի մարդու պես գորացին տղերքը, տղերք հեսա կոորդինատները կուղարկեն, կրակ բացեք։ Չորս հրանոթից աշխատում էին երեքը, իրար հերջ տալով կրակում էին դեմ թշնամին, պատերազմի աստվածները գիտակցում էին, ինչ է կատարվում առաջնագծում և ողջ կրակ իրենց վերցնելով շեղում էին թշնամին, որպեսի առաջնագծը զորքը կարողանա հետ դամջել, բայց առաջնագծում չէին շտապում դամջել։ Հետևակը վստահ էր իր թիկունքի վրա, նրա կռվում էին մինչև վերջին շունչը, թչով չթողնելով թշնամին առաջ գա։ Գիտակցում էին ու գիտակցավար տղերքը զոհվեցին։ Ինչպես չես կարող հպարտանալ հային այս տեսակի համար, այո, կեց է այս Հայաստանը, կեց է այս սերունդը, որ այսօր Հայաստան ունենք, կեց է Իշխան Մանուկյանը։ Պարոն Մխիթարյան, ձեր խոսքը անգամ երկու նախադասությունը շատ կարևոր է բոլորիս համար, որովհետև իմ հրամանատարի տունը խրամատն է, որդին զինվորը, խոնարհվում եմ ձեր առաջ։ Խնդրեմ։ Ոչ թե նորինված պատմությունները, ոչ թե
Այլ իրականություն, որպեսի սերունդները դաստիրակվեն այդ իրականությունը։ Ինչ եմ սենց ուզված, նոր եմ երաբլուրից եկել, ինսոր դպրոցի աշակերտներին տարել էի երաբլուր և ենտեղ ինսոր էլի հովարտավորություններ էր, ինս վերջի բերած երեխիքի հովարտավորությունը։ Պարկուպատիվ տղեքին, պարկուպատիվ իշխանին, ես հենց կոնքրետ այս հրետանավորների աշխատանքը տեսել եմ Ջեբրայելում։ Ես իրանց օգնությունը զգացել եմ Ջեբրայելում, ես իմ ընկերները։ Ես տարբերություն չեմ դնում ոչ մի զոհվածի միջև, թե մեր 90-ականների ընկերների և թե թեկուզ անծանոթ երեխեքի իմ համար, բայց բոլորը իմ մարտական ընկերներն են, իմ եղբայրներն են, անկախ տարիքից։ Մենք մի քանի օր առաջ ենք իջել մարտական դիրքերից, այն մարտական ընկերս էլ աստեղ Գևորգը, միասին ենք և ես դեպքեր է սեպտեմբերյան որ եղավ, էլի կորուսներ ունեցանք, թե դիրկային, թե և ամենակարևորը, որ ամբերադարձը դա երկե մարդկային կորուստը։ Հողը կարող ենք վերադարձնելու ենք անպայման, մենք շատ մեծ պարտ ունենք այս տղեքի հանդեպ, պարտք ունենք, որը որ եթե ուզում ենք վաղը մյուսոր դրուխներս հանգիս դնենք մի օր գնալուց և կարովանանք իրանց պատասխան տանք ընդե, ուրեմ դեպ պարտքը կատարենք։ Խոնարհվում եմ ձեր առջև, էլի եմ ասում պարկ, պարկ իշխանին, պարկ բոլոր տղեքին, բոլոր հերոսներին, և դա Աստված չլինի պատերազմ, դա Աստված խաղաղություն լինի, բայց դե ցավոք սրտի լինելու, և ոչ թե ցավոք սրտի, այլ մենք այդ տարածաշրջանում ենք ապրում ու մենք դատապարտված ենք, հաղթելու, պարտավոր ենք հաղթելու, պարտ տղեքին։ Հեգինը ճան, նախիքանին է կարևորը, ծարեք տանեմ, ես ուրախանան բարը ճիշտ չի ինչում ես պարագայում, բայց դուբավուց լրել էիր և միրոգ իմ համար շատ կարևոր էր, որ դուք ու գիրկը գրեցիր էլի, այմակ ասեմ ցավոք սրտի, հլը շատ դաշտ ունես դու գրելու, շատ, շատ, որտեր իրանցից յուրաքանչյուրի մասին կարելի ագրել։ Սիրով, իր երկը ներկայացնում է սիրված երկի ազգային ազգագրական երկերի մեկնաբան, խնդրեմ դիմավորենք Արտաշ Տարոնցին։
չայցի են գալիս, որդե գորոս մայրերս եվ շուկան այք, խանկավույրով նրաս վանքույր են տալիս, տվերքը դուր բատաս խանում հաղթան այք, խանկավույրով նրաս վանքույր են տալիս, տվերքը դուր բատաս խանում հաղթան այք, մահայերպեք չիկոտ ռել կան Եվ այդ ընթացքում իրենք էլ էին փորձում մի փոքր հանգստանալ, կարգ
կարքի բերել իրենց տեխնիկան, ամեն ինչ կրկնվում էր նույն սցենարով, երկնքից կրակի անձրև էր թափվում, հրետանին հեռահար կրակում էր, մեր տղաները պատասխան կրակ էին տալիս, ջախջախելով թշնամուն մեծականակ ուժը։ Երբ մենք պատերազմում չէինք, իսկապես չէինք հասկանում, հերոսի ու պատերազմի դաշտում կանգնած զինվորի արժեքը։ Կարդում ենք տողեր և հասկանում, որ այդպես է, չէ, պարոն հրամանատար, զոհվելը ամեն մարդու խելքի բան չէ։ Իշխանի մասին ոչ միայն գրվեց, իշխանի մասին շատ անգամներ խոսվեց և խոսվել է, շատ անգամներ են արդեն երկվել իշխանի հերոսության համար։ Գրվեց երկ, նվիրվեց հերոսի հիշատակին։ Գրվեց վարպետի Մուրադ Մշեցուկովից երկ, հերոս իշխան Մանուկյանի նվիրված և այսօր երկը կատարում է Անի Հովսեփյանը։ Ուրապել
մարդիկ է միջնում։ Երևի մեր ոք է, ասաց մեր ուժը։ Չէ, մեր ուժ, մեր ֆորմեն չի հակները, սրանք հաստատ ադրբեջանցիք են։ Իչով, մի բան խառնում ես, մեր պեխոտն են երևի գալիս, վերցնելով հրադիտակը փորձեց ինքն էլ համոզվել իր խոսքերով։ Հա, ախպեր, մեր ոք են, բարկացած հարցրեց իչով։ Չէ, բրատ, մեր ոք չէ։ Պարոն մայոր, իչոնա, դիմացուց թշնամու տեղաշարժ եմ նկատել։ Իշխան, անհնարին է, Հադրութի պոլկնա։ Պարոն մայոր, ասում եմ մերոնք չեն, տանիս են կոորդինատները։ Թևանյանը արագ ուսումնասիրում է տարածքը։ Տղերք, անցնել շրջանաձև պաշտպանության, թակարդում ենք։ Ճիշտ այդպես, լսվեց կապի մեջ։ Հրետանավորի համար շրջապատման մեջ հայտնվելը բավականի վտանգավոր է։ Նրանք սովոր չեն կռվել, ինչպես հետևակը։ Նրանք զենքը հրանոտն է, և մոտիկից մարդ վարելն անսովոր է։ Բայց դա իր չեր ընչում տղերքին, նրանք կազմ պատրաստ, ավտոմատը ձեռքներին սպասում էին։ Մեկ էլ Թևանյանը կապ տվեց։ Տղերք, ավարտ, մի պահ բոլորը սառեցին։ Գիտակցունը, որ ընկել է շրջապակման մեջ և ավարտը իրար հակասում էին։ Ստափվեցին, արագ հավաքվեցին, հավաքեցին հրամոտները, ամրացրին ուրանների հետևին և սպասում էին Թևանյանին։ Տղերք, դուրս եկեք և ասպես շարունակ։ Իսկապես, երբ կարդացի գիրքը, կարդում եմ նրա անցած ուղին, պատերազմում ապրած ամեն օրն ու ժամը, իչոն ազգային հերոս է։ Մեր բոլոր տղերքն են ազգային հերոսներ, բոլոր է անուն առանուն, տղերքը իսկապես արժանի զավակներ են Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալ եմ Իշխան Մանուկյանի մանկությանը, շնորհակալ եմ ընտանիքին, շնորհակալ եմ Մոնթե Մելքոնյան դպրոցին, Իշխան Մանուկյան դաստիարակելու համար, դա ձեր ձեռագերսն է, հարգելի ուսուցիչներ, խոնարհում եմ ձեր սպիտակած մազերի առաջ, արժանի է ձեր յուրաքանչյուր քայլը, այն որ այսօր մենք կանք, կանք, որովհետև դուք ճիշտ սերունդ եք դաստիարակում, շնորհակալ եմ ձեզ։ Այժմ ելույթ ունենում Մոնթե Մելքոնյանի անվան դպրոցի փող տնօրեն Գոհար Յուրիևնա, խնդրեմ։ Հարգելիներս, առաջի հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել հեղինակին, որ այսօր այս գիրքը կա, որովհետև մենք դաստիարակում ենք այսօր մեր հերոսների օրինակով, դաստիարակում ենք Իշխանով, դաստիարակում ենք Աբդուլով, շատ երեխաներ ունենք, որ այսօր չկան, և ուղղակի այդ գրքերը անհրաժեշտ են, որ երեխաները կարդան։ Ճիշտ է, մենք այսօր կենթանի օրինակներ ենք վերում, բայց շատ շնորհակալություն, ինչ վերաբերվում է Իշխանին։ Իշխանը այն տղան էր, որ մի անգամից, այսպես ասեմ, մեր սիրտը մտավ, երբ որ ճանաչեցի նրան, ես փոխտնօրենը երկար տարիներ, բայց գնացի դասավանդելու այդ դասարան 9-րդ դասարանում։ Եվ մի անգամից հասկացա, որ ես երեխան այնքան խորն է, ինչու մինչև հիմա չեմ ճանաչել, որտեղ ամեն ինչ չի, որ մարդ ներկայացնում է ընթացքում, նա այնքան համեստ է, իր օրինակով չէր կարողանում այսպես ցույց տալ, անպայման ոնց չէր ուզում իրան ներկայացնել մի խոսքով պետք է նրան բերեիր, պետք է նրա հետ խոսեիր, պետք է այնպես անեիր, որպեսզի նա կարողանա իրեն ներկայացնի։ Դրա համար ես չգիտեմ ինչքան եմ այսօր ուզում, որ նայում եմ այդ կադրերը Իշխանի հետ, որ պատկերացնում եմ ինչքան է նա
տարապել, որովհետև դա այն տղան չէր, որ առանց հասկանալու մի բան աներ։ Այսինքն ամեն ինչ անցնում էր նրա միջով, այն որ ուղեղից մինչև ողնաշար, ես պատկերացնում ինչ ցավ է նա ապրել, տեսնելով ոնց են թշնամին գալիս, և պատկերացնում եմ, որ նա կարող է իրեն զոհել, ինչպես մենք գիտենք, որպեսի պաշտպանի մնացածին։ Շնորհակալություն Լիաննա, ձեզ, ձեր ընտանիքին, որ տենց երեխա եք տվել։ Մեր դասիրակությունը երևի թե ավելի լուրջ, մենք ավելի շատ ուսուցանել ենք, դուք եք դասիրակել այդ հոգին, այդ ոգին, որով եկել է իշխանը և գնացել պատերազմ։ Իհարկե ես չէի ուզում իր հերոսացում այսպիսին լինել, թող հերոսանար խաղաղ կյանքում, թող հերոսանար աշխատանքով, գիտությամբ, ինչով կարող է, ոչ այսպես, բայց հպարտեմ, որ այդքան լավ տղա եղել, որ իր կյանքը չի խնայել, եթե մեզ հարցնենք, իհարկե մենք չենք ուզի, որ հերոս լիներ այդպիսի իր կյանքը զոհելով, բայց ինչ արած, հայրենիքը պահանջում էր և նա գնաց։ Շնորհակալություն բոլորին և փառք մեր զինվորներին, փառք մեր տղաներին, նրա ընկերներին, որոնք այսօր այստեղ նստած են, ու բոլորին խնդրում եմ, մի քիչ զգոնեղեք, ձեզ պահեք, ձեզ խնայք, Աստված մի տա, թող այս բանը չկրկնվի։ Շնորհակալություն։ Ռեգինա Ամատունին արձակից բացի ստեղծագործում է նաև բանաստեղծություններ։ Նրա գրականության հիմնական ուղղվածությունը ռազմահայրենասիրական ճյուղն է։ Հանուն հողի ուզում եմ մի փոքրիկ հատված կարդալ ձեր համար։ Հապարտ են ու վեհ լեռները հայոց, որ դարերի վեր դարձել են ամրոց, նրանց լանջերին վանքեր սրբազան, հավատքի աղբյուր, երբ սուրբ հավասան։ Հինավուրց հողում նահապետ հայկի, կռիվ է տալիս թուրքը անհարկի, կռիվ է տալիս ամեն Աստծո օր, հայոց բանակը դարձնենք զորավոր։ Կռիվ է, կռիվ նաև մեր ներսում, անգութ օրենքից մրսում ենք, մրսում։ Հայն է հայ հետ թուրքի պես վարվում, ասես հոգին են թաղել խաղալում։ Հայ կռիվը արդար է արդար, ոմանք ապրում են տիրում գայլավար։ Հուսահատորոր հայը գնում է հույսին մեղելին, համերջ լռում է։ Դարելով անվերջ կռիվ եք տալիս և դադարում եք կռիվը դրսում։ Կռիվ ենք տալիս նաև մեր ներսում, կռիվ ենք տալիս արյուն ենք հեղում, ջահելու ահել իրար կող կողքի, ուսուսիկ տված եմ հանուն ազգի, այն ինչ մեր տան մեջ սեփական հողում, հայն է հայի հետ սեր գործը։ Սեփական հողում, սեփական տան մեջ, արյուն մի թափիր, ես եմ ասում քեզ, այն էր ինչ արի, եղբորդ, հորդ զավակի տանքան դու չես խնայում, պատգամ եմ թողնում բոլոր-բոլորին, սեփական հողում տունըց շենացրում, սեփական երկրում քարդ ծաղկեցրում, հանում բոլորին, հանում մեր վաղվա սուրբ ապագայի, պապերիդ հողը մի լեքիրի երբեք, դեր կործրացները պիտի ետ բերենք, Ռեգինա Ամատունին։ Շատ սիրելի բարեկամներ, այս գեղեցիկ միջոցառումը և շարունակելու համար ուզում եմ սիրով խոսքը տալ, իսկ խոսքը իր երգով կներկայացնի, իսկապես ապրում է հերոսով, շնչում զինվորով, քայլում հայի կողքին։ Խնդրեմ, Սարգի Սաղելիսյան։ Thank you.
մաց, նայում այմ որը տաշերին, անկյակ են ուղթաց, էլ ոս դիմանա իմ սիրտը, էլ ոս ապրեմ ես, այլը նկարի թետե խոսում խելագարի պես, ավելի ճամփորդ ես դու դածել, շապիտը դեմքի դամաց է, կես կան չես տարավ իր գիրկը առավ, դեն ամենասար հեց կեզ է նարմ տրեմ։ Իմ հերոսը դու ես, իմ հերոսը դու ես, իմ կյանքի դիմաց, կտարած կյանքի, պարտական այդ ու ես, իմ հերոսը դու ես, իմ հերոսը դու ես, ապրել է ուս համար, կտարած կյանքի, պարտական են ես, շնորհակալ ես ես, կողաց ամեն մի օրը, կյանքով է նրցված, սրտունը բարի բոլորի սամար, սերում է իր պահաց,